Հայաստանի 18-րդ ազգային հերոսը կապիտան Ռուբեն Սանամյանն է, հետախուզական խմբի հրամանատարը բացառիկ խիզախությամբ իր անձնակազմով անառիկ է պահել անվախ մարտական դիրքը, հակառակորդին պատճառել մեծ կորուստներ։ Տխրահռչակ պապի բոլոր 7 թոռները հիվանդանոցում են, 5-ի ախտորոշումը թունավորումն է, իսկ ծեծի ենթարկվածներից մեկի կյանքը դեռ վտանգի տակ։ Աշակերտներին գրատախտակի մոտ կանչելը արգելվում է, բուֆետները, շփումները, տետրերը արգելվում են, առանց դիմակի դպրոց մտնելը բացառվում, դպրոց հաճախելու նոր կանոնները։ Ռուս զբոսաշրջիկը թուրքական արդարադատության հաշվեհարդարից Հայաստան է փախել Ախուրյան գետով։ Ամուսարում նորից գերլարված է ջերմուկցիներն ու Լիդիանի պահնորդները բախման եզրին են։ Այս եւ օրվա մյուս կարևոր իրադարձությունների մասին այժմ ավելի մանրամասն։ Վարչապետի միջնորդությամբ եւ Հանրապետության նախագահի հրամանագրով կապիտան Ռուբեն Սանամյանը պարգևատրվել է հայրենիքի շքանշանով արժանանալով Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչմանը։ Ըստ հաղորդագրության կապիտան Սանամյանը որպես սպա եւ հրամանատար հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում ցուցաբերել է բացառիկ արիություն, անձնուրացություն եւ խիզախություն։ Սանամյանը այդպիսով դարձավ Հայաստանի 18-րդ ազգային հերոսը։ Իդեպ 2012 թվականին էլ նա պարգևատրվել էր մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Չի անցել իմ մտքով նման բան, որտեղ ես եթե մի բան պետք է անեմ, ես դա անում եմ պատվով, ես սրտե, որ հետո չեմ մտածում, ինձ հետագայում արդյոք մեդալ կնվիրեն, արդյոք ինչ պարգևի կարժանանամ։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս դրսևորած անձնուրացության եւ խիզախության համար պետական պարգևների են արժանացել եւս 199 զինծառայողներ։ Ազգային հերոսի կոչմանն արժանացած կապիտան Սանամյանը հմտորեն ղեկավարել է հատուկ հետախուզական միջոցառումներ իրականացնող խումբը, անձնական օրինակով քաջալերելով զինծառայողներին, առաջադրելով անհատական խնդիրներ, կազմակերպելով անվախ մարտական դիրքի ուղղությամբ հակառակորդի բազմակի գրողների կասեցումը, նրա կենթանի ուժին, սպառազինությանն ու ռազմական տեխնիկային հասցնելով զգալի կորուստներ։ Ըստ պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանի, չխնայելով սեփական կյանքը, խմբի մարտիկների հետ միասին նա դիրքի մատույցներում իրականացրել է վտանգավոր ինժեներական աշխատանք, ճշգրիտ վերլուծել հակառակորդի գործողությունները, գնահատել իրադրությունը, նախորոշել հնարավոր զարգացումները եւ դիրքի անձնակազմի հետ համատեղ ջանքերով անառիկ պահել անվախ մարտական դիրքը։ Մարալիկի ծննդատան աշխատակիցները 7 ամիս է աշխատավարձ չեն ստացել, դիմել են մարզպետին, տարածքային կառավարման ու առողջապահության նախարարներին։ Այնտեղից ասել են, որ հանձնաժողով պետք է գար, բայց կորոնավիրուսի պատճառով հետաձգվել է այդ գործը։ Դիմել են վարչապետին, արձագանք չկա։ Երբ որ պետպատվերը մերժվել, մենք չենք ունեցել կառավարության որոշում, այսինքն հստակ իրավական մի ակտ, որի հիման վրա հնարավոր կլիներ ծանուցել աշխատակիցներին, որոնք թվով 13-ն են, ծանուցել ազատման մասին, այսինքն իրանք գտնվում են աշխատանքի մեջ եւ չեն ստանում աշխատավարձ։ Պատկերացնում եք, եւ այդ ֆինանսական բեռը օր-օրի գնալով մեծանում է, եւ մենք բոլորս անհանգստություն ու մտավախություն ունենք, որ կարող է այս հարցը այսպես գնալով առաջ, մեծանալով ֆինանսական բեռը, մենք նաեւ կորցնենք մեր պոլիկլինիկ ծառայությունը, որովհետեւ կարող է ֆինանսական բեռի պատճառով սնանք ճանաչվենք եւ լուծարվենք, հասկանում եք, չէ՞։ Եթե իրենք աշխատեին, բնականաբար իրանք կարող էին ստանալ իրանց աշխատավարձը, եթե պետպատվեր լիներ, չեն աշխատում, ազատված չեն, աշխատավարձի պարտքերը կուտակվում են։ Ըստ բուժաշխատողների առողջապահության նախարարությունը ծննդատունը չի լուծարել, բայց չի էլ ֆինանսավորում։ Ամեն երեխայի ծննդի համար պետությունը 140,000 դրամ է տրամադրում, որը բուժ հիմնարկ չի փոխանցվում, ինչու վարչապետը չի հետաքրքրվում Մարալիկով կողքի գյուղերով։ 17 գյուղ սպասարկող ծննդատունը արհեստական պարապուրդի է մատնված, ու մարդիկ ստիպված գնում են ուրիշ բուժ հիմնարկներ, ասել են նրանք։ Խաշթառակ գյուղում հարազատ պապից մանկահասակ թոռների դաժան ծեծի ենթարկվելու դեպքով նորանոր մռայլ մանրամասներ են պարզվում, ձերբակալվածի 28-ամյա դուստրը նույնպես պարբերաբար ձեռքով, ոտքով, փայտով եւ այլ առարկաներով ծեծել է իր 5 երեխաներին, նաեւ իրենց հետ բնակվող եղբոր 2 անչափահաս որդիներին, երիտասարդ կինը նույնպես ձերբակալվել է։
Խաշտարակից սուր թունավորմամբ Իջևան կենտրոն է տեղափոխվել 5 երեխա, ոստիկանները պարզել են, որ երեխաները նույն ձերբակալվածի մյուս թոռներն են։ Նրանցից երկուսը հիշեցնեմ արդեն Երևանյան հիվանդանոցում են։ Մյուս 5 թոռներին եւս տեղափոխել են Երևան, փաստորեն այս պահին ձերբակալվածի բոլոր 7 թոռներն էլ հիվանդանոցներում են։ Նրանցից 6-ամյա երեխայի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր, նրա կյանքին դեռևս վտանգ է սպառնում։ Սուրբ Աստվածամայր բուժկենտրոնում բժիշկները շարունակում են պայքարել փոքրիկի կյանքի համար։ Մյուս 4-ամյա երեխայի մոտ դրական դինամիկա կա, առկա է գանգային արյունազեղում։ Երկուսն էլ վերակենդանացման բաժանմունքում են, պարզվել է, որ պապը փայտով ծեծել է թոռներին իր բաժին ձմերուկը ուտելու համար։ Անցած գիշեր Մրգաշատ գյուղում փլուզումից 32-ամյա տղամարդ է մահացել, պարզվել է, որ գյուղի 3-րդ փողոցի տներից մեկի նկուղում շինարարության ընթացքում 6 քառակուսի մետր բետոնե պատը փլուզվել է այնտեղ աշխատող երիտասարդի վրա, որը տեղում մահացել է։ Լրագրող հաղորդավար Գարիկ Հարությունյանը հրապարակել է իր եւ ընտանիքի մյուս անդամների կյանքը փրկած բժիշկների լուսանկարները։ Այս մարդկանց շնորհիվ մենք հիմա ողջ ենք ու գրեթե առողջ։ Օրեր առաջ այս մարդիկ միանգամից 3 վիրահատություն էին անում դանակահարությունից հետո հորս, եղբորս եւ ինձ փրկելու համար, գրել է նա։ Լրագրողը պատմել է, որ իրենց բոլորին դանակահարել է հարևանը։ Մեր եւ նաեւ բազմաթիվ այլ մարդկանց ընտանիքների կյանքը անվտանգ է, քանի դեռ այդ մարդը մեկուսացված է, նշել է նա։ Իրավիճակն ամուսարում կեսգիշերին գերլարված է եղել։ Հայկական բնապահպանական ճակատի Facebook-յան էջում նշված է. «Մինչ ամուսարի պահապանների մի մասը Երևան էր եկել, 100-ի հասնող պահնորդները շրջափակել էին պահապաններին, մեքենան տեղափոխել են ու այս պահին ուզում են տեխնիկա մտցնել տարածք։ Ոստիկանները Լիդիանի տեխնիկան են պաշտպանում»։ Ամուսարի պահպանության Երևանում կայացած քայլերթի ժամանակ Ջերմուկի բնակիչ Շիրակ Բունյացյանը հայտարարել էր, թե Լիդիանի պահնորդները Ճամփեզրին կայանած մեր մեքենաները ձեռքով հանել, շպրտել են, հրահրելով բախում պոստում կանգնած մեր քաղաքացիների հետ։ Ըստ նրա պահնորդները անգամ հարվածել են մի քանիսին։ Իրանք սա նախատեսել են անեն այնպես, որ ասենք մենք ճամփի կեսից հետ դառնայինք ու այստեղ ինչ-որ ակցիա չլիներ, բայց իրանք սխալ են հաշվարկել, որովհետև Ջերմուկում այնքան մարդ կա ամուսարի կողքին կանգնած, որ մենք ստեղ ենք, իրանք էլի ինտեղ են։ Ճամփեզրին կայանած կամազը կմնա այնտեղ եւ կփոխարինի մեր մեքենաներին, ավելի ուշ հայտնել է Շիրակ Բունյացյանը։ Երեք ասացինք հետ տարեք, չօգտվեցին մեր բարությունից, հիմա էլ մենք թույլ չենք տալու, որ տանեն, գրել է նա։ Սևան Երևան մայրուղին այսօր երկկողմանի փակել էին ձկնորսները, նրանք դժգոհում էին Սիգի որսի արգելքից։ Ձկնորսների խոսքով միայն կես կիլոգրամից ցածր կշռող ձուկ որսալու սահմանափակումը իրատեսական չէ, նման ձկների թիվը լճում շատ փոքր է։ Հիմի հետ 500 գրամանոց ձուկ մեր Սևանի մեջը 100 հատից 5 հատնա։ Հիմի հետ ասենք եթե բռնենք 5 ձուկ, արժեքը դնենք 20000 դրամ մեծ ձուկը, դուք առնեք ուտեք, չէ՞, կառնի, չէ՞։ Դա պետք է 20000 դնենք, որ գոնե մեր ծախսերն օգանք։ Բենզինա, գազա, երեխեքին հաց ենք առնում, տուն ենք պահում, ապառիկներ ու վարգեր ունենք։ Ձկնորսների խոսքով նոր սահմանափակումները զբաղվածության լուրջ խնդիր են առաջացնելու Գեղարքունիքի մարզում։ Էսիմիցելի մարզի արծա 1300 լոդկա կա որ ձուկա բռնում, 1300 լոդկայի վրեն։ Մի լոդկայի վրեն աշխատում է 2 հոգի։ Եթե լավ 2600, այդ 2600-ն էլ ամեկ իր հերթին մի 8000 հոգի մարդ ապրում է ծովով։ Պետք է ապրի այս մարզը։ Ոչ հող ունենք նորմալ արացիկի նման ձմերուկուց իրանց անենք, ոչի բան չունենք։ Եթե ծեր չի տալու, թույս ջուրը տանեն այդտեղ, մեծի դաշտով այրոնենք։ Ձմերուկ ցանենք, անենք ծախենք էտա։ Ակցիայի մասնակիցների հետ բանակցած Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը պայմանավորվեցին, որ հանգստյան օրերին ձկնորսները իրենց պահանջները գրավոր կներկայացնեն նախարարություն, ինչից հետո նրանք բացեցին ճանապարհը։ Հայաստանում անցած 1 օրում հաստատվել է կորոնավիրուսով վարակվելու 158 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 42477-ի։ 1 օրում մահացել է 8 վարակակիր, որոնցից 2-ը այլ հիվանդությունից, մահերի ընդհանուր թիվը այսպիսով հասել է 1095-ի։ Արցախում վարակման նոր դեպքեր չեն գրանցվել։
Արմավիրի դատարանը 7 ամսվա ազատազրկմանը դատապարտել փետրվարին Թուրքիայից ախորյան գետով Հայաստան փախած ռուս ձախորդ զբոսաշրջիկին։ Անտալիայում կնոջ հետ հանգստանալիս ինչ-որ կանայք են մոտեցել նրան, մեկը հպվել է իրեն ու հեռացել։ Գիշերը նրան բերման են ենթարկել, ասել, թե քրեական գործ է հարուցված եւ նա Թուրքիայի տարածքը չի կարող լքել։ Դիմել է ռուսական դեսպանատուն, նրա խոսքով ոչնչով չեն օգնել, իր վարձած փաստաբանն էլ ասել է, թե նրան սպառնում է մինչև 12 տարվա ազատազրկում, նաև զգուշացրել, որ նրան բանտում ողջ չեն թողնի։ Նա որոշել է փախչել եւ մարդիկ է վարձել, որոնք իրեն հասցրել են հայ-թուրքական սահման։ Գեորգի Կաբիոկովը իր դատավճռից դժգոհ չէ։ Մեկ ամիս էլ կմնա կալանավայրում ու կմեկնի տուն։ Ռուս արմատական ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին շարունակում է մնալ կայուն ծանր վիճակում, գիտակցություն չունի, միացված է արհեստական շնչառության սարք։ Չնայած Նավալնիին բուժելու Գերմանիայի պատրաստակամությանը Օմսկի հիվանդանոցում անհնար են համարել Նավալնու տեղափոխումը անգամ ազգականների պատասխանատվությամբ։ Հիշեցնենք, որ Տոմսկից Մոսկվա ուղևորվելիս Նավալնին հայտնվել է կոմայում, ինքնաթիռը շտապ վայրեջք է կատարել Օմսկում եւ նրան տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք։ Նավալնու կինը Յուլիա Նավալնայան հայտնել է, որ տրանսպորտային ոստիկանությունը հայտնաբերել է նյութ, որով թունավորել են ընդդիմադիրին։ Ըստ Օմսկում Նավալնու շտաբի այդ նյութը վտանգավոր է շրջապատողների կյանքի համար։ Այժմ մերժում են Ալեքսեյին կնոջը տալ, քանի որ ցանկանում են, որ նյութը նրա օրգանիզմից անհետանա, վստահեն նրանք։ Հիվանդանոցից հայտարարել են, որ Նավալնու արյան մեջ թույն կամ դրա հետքեր չեն հայտնաբերվել։ Կրթության նախարարությունը ուղեցույց է հրապարակել, ըստ որի դպրոցներն են ապահովելու դիմակներ, ախտահանիչ միջոցներ, անձեռոցիկներ, առնվազն 1 շաբաթվա պահուստով։ Դպրոցներում արգելվում են զանգվածային միջոցառումները, երկարօրյա ծառայությունները, արտաուսումնական խմբակների գործունեությունը։ Բացառվում է դպրոցի անձնակազմի մուտքը հաստատություն առանց դիմակի եւ ջերմաչափման։ Դասարանում սովորողների առավելագույն թույլատրելի թիվը 20-ն է, բոլորը պետք է միմյանցից 1.5 մետր հեռու լինեն։ Դասերը կարող են անցկացվել բացօթյա տարածքում, դպրոցներում սահմանվում է 6-օրյա աշխատանքային ռեժիմ։ Սովորողներին գրատախտակի մոտ կանչելը արգելվում է, տետրերը նույնպես։ Գրավոր աշխատանքը պետք է անել թերթիկների վրա։ Արգելվում է նաև բուֆետների եւ ճաշարանների աշխատանքը։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ ավելացել է ու հասել 485 դրամի։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 572, բրիտանական ֆունտինը 638, ռուսական ռուբլունը 6 դրամ 53 լումա։ Օգոստոսի 22-ից 23-ին շրջանների զգալի մասում սպասվում են անձրևներ եւ ամպրոպ, հնարավոր է նաեւ կարկուտ, օդի ջերմաստիճանը օգոստոսի 22-ից 23-ը կնվազի 11-ից 13 աստիճանով։ Երևանում եւս առաջիկա օրերին սպասվում են անձրևներ եւ ամպրոպ։ Վաղը ցերեկը մայրաքաղաքում կլինի 22-ից 24, գիշերը 16-ից 18 աստիճան տաքություն։